Այսօր կուսումնասիրենք Երեմիա 50:23-ը։ Այստեղ ասվում է. «Ինչպես կտրվեց եւ կոտորվեց ամբողջ երկրի մուրճը, այնպես Բաբելոնը դարձավ ամայություն ազգերի մեջ»։ Իսրայելը չգիտեր, թե ինչպես օգտագործել իր ուժը թիրախին հարվածելու, ամբողջությամբ ոչնչացնելու համար։ Նրանք չենթարկվեցին Աստծուն եւ փոխարենը գերության մեջ ընկան։ Վերադարձեք Քրիստոսի մոտ։ Դադարեք նրան վիրավորել, հետևեք Հիսուսին եւ լսեք նրա խոսքը։ Նա է սրբությունը եւ ճշմարտությունը։ Աղոթենք։ Հայր, ես օրհնում եմ այս մարդկանց։ Ես հիմա բոլոր չար ոգիներին ասում եմ. «Հեռացեք, նահանջեք Հիսուսի անունով»։ Աստված օրհնի ձեզ։ Ամեն։